Օգոստոսի 10-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է պաշտպանության նախարարության զորամասերից մեկը։ Կառավարության ղեկավարը շրջել է զորամասում, ծանոթացել օպերատիվ իրավիճակին և զինծառայողների սոցիալ-կենցաղային պայմաններին։ Նիկոլ Փաշինյանը եղել է նաև զորամասի ճաշարանում, ողջունել նախաճաշող զինծառայողներին և ծանոթացել ճաշացանկին, որը համապատասխանում է զինված ուժերում ներդրվող նոր սննդակարգին։ Կառավարության ղեկավարն անձնվեր ծառայության բաժքի ընկած մի խումբ զինծառայողների խրախուսել է նվերներով և մաղթել խաղաղ ծառայություն։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական գերատեսչությունների գործողությունների համադրման ծրագրի շրջանակում օգոստոսի 11-ին Արցախի այցելել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պատվիրակությունը գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ։ Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանի ուղեկցությամբ գլխավոր շտաբի պետն այցելել է արևելյան ուղությամբ գտնվող զորային նշանակության մի շարք օբյեկտներ։ Բարձրաստիճան զինվորականներն առաջնագծում հետևել են լայնածավալ ամրաշինական աշխատանքին, ծանոթացել մարտական հերթապահության ընդգրկված անձնակազմի ծառայության պայմանների ու կենցաղի բարելավման միջոցառումների ընթացքին։ Այսի ընթացքում քննարկվել է հայկական երկու պետությունների պաշտպանունակության տեսակետից կարևորություն ունեցող հարցերի լայն շրջանակ։ Այս շաբաթ խաղաղապահ ուժերի հերթական զորախումբն է մեկնել Աֆղանստան։ Մինչև այնտեղ տեղակայվել է հայկական զորախումբը կմասնակցի վերապատրաստման դասընթացների և նախատեղակայման վարժանքների, որից հետո հայ զինծառայողները խաղաղապահ առաքելություն կիրականացնեն Աֆղանստանում միջազգային անվտանգության աջակցության ուժերի կազմում։ Հայ խաղաղապահները մասնակցել են բազմաթիվ միջազգային խաղաղարար առաքելությունների, մշտապես բարձր պահելով Հայաստանի հայ զինծառայողի պատիվը, արժանանալով վերադաս հրամանատարության, ինչպես նաև արտերկրի բարձրաստիճան զինվորականների բարձր գնահատականության։ Ամառային զորակոչի ընթացքին ծանոթանալու և հայկական բանակը համադրող տղաներին բարի ծառայություն մաղթելու համար նախորդային կենտրոնական հավաքակայան էին այցելել ժողովրդական արտիստ դերասան Հրանտ Թոխացյանը և դերասան հաղորդավար Գրիշա Աղախանյանը։ Մշակութային գործիչներն այցի ընթացքում շրջել են հավաքակայանում առանձնացված կետերում, ճաշարանում, վիճակահանության տաղավարում։ Ավելի ուշ արտիստները զրուցել են հայրենիքի ապագա պաշտպաների հետ, պատասխանել նրանց ուզող հարցերին և խաղաղ ծառայություն մաղթել յուրաքանչյուրին։ Այցը նախաձեռնել էր Armenian Armed հայրենասիրական հասարակական կազմակերպությունը։ Փոփոխությունները ուղղակի աչքի են միանգամից երևում։ Մաքրությունը, կոկիկությունը, կազմակերպչականը, դա շատ կարևոր է։ Ու շնորհիվ այստեղ ծառայողների եղանք և ճաշարանում, տեսանք բժշկական կետը, մանավանդ տեսօրին, որը շատ կարևոր է, ու ամբողջովին ինպես հիմա ծնողները բնականաբար անհանգիստ նստած են, մտածում են իրենց երեխաների մասին, ուզում է ասել, որ կարող են հանգիստ լինել, որովհետև ստեղծված են բոլոր պայմանները։ Սկսած ծնունդից նորից եմ ասում, վերջացած զգեստով, սպաների ուշադրությունով, ամեն ինչ շատ բարձր մակարդակ է, ես իսկապես գոհ եմ ու հպարտ եմ, որ մենք ունենք նմանատիպ բանակ։